Արամ Խաչատրյանի տուն-թանգարանը 2025 եզրափակում է տարեմուտի հրաշալի նվերով, նախ եւ առաջ երաժշտական աշխարհի համար, ապա նաեւ Խաչատրյանի հզոր երաժշտության սիրահարների համար։ Թանգարանի նախաձեռնությամբ եւ Մշակույթի նախարարության ֆինանսական աջակցությամբ հրատարակվել են մայստրոյի բոլոր 3 լարային սոնատները, որոնք Խաչատրյանը գրել է կյանքի վերջին տարիներին եւ որոնք ցավալիորեն մնացել են նրա մեծակտավ ստեղծագործությունների ստվերում։ Թանգարանը, որ տարիներ շարունակ հետևողականորեն եւ պարբերաբար քարոզում ու հրատարակում է Խաչատրյանի ստեղծագործությունների նոտային ընտրանիները, այժմ անդրադարձել է նաեւ ոչ այնքան հայտնի գործերին։ Իր ստեղծագործական ժառանգությունում կա մի ճյուղ, որը ըստ արժանավույնս մինչ այսօր գնահատված չէ եւ կարելի ասել դեռ խոր ուսումնասիրության կարիք ունի։ Դա իր կամերային ստեղծագործություններն են։ Կարելի ասել, որ այստեղ ամբողջությամբ նոր Խաչատրյան է բացահայտվում։ Խաչատրյանական այս սոլո սոնատները ջութակի համար գրված մոնոլոգը, թավջութակի համար գրված ֆանտազիան, ալտի համար երգսոնատը եւ 1961-ին ստեղծված դաշնամուրային սոնատը լավագույն տպագրական որակով եւ բարձրաճաշակ ձևավորմամբ ներկայացվում են լսարանի գնահատմանը։ Կազմի համար օգտագործվել են հայտնի լուսանկարիչ Սյուզի Մեդերի լուսանկարները։ Օգտագործել ենք կազմի համար այն լուսանկարները, որոնք արվել են Լոնդոնում 1977 թվականին ճանաչված լուսանկարչուհի Սյուզի Մեդերի կողմից։ Սա շատ ճանաչված հանրահայտ շարք է, լուսանկարների շարք է, եւ պետք է ասեմ, որ տարիներ առաջ հենց ինքը Սյուզի Մեդերը իր ձեռքով նվիրել է, այսինքն ժամանել է Երևան եւ նվիրել է այս ֆոտոսեսիայի ամբողջական շարքը տուն-թանգարանին։ Նոր հրատարակությունների կազմողը, իսկ դաշնամուրային սոնատի դեպքում նաև խմբագիրը Արմինե Գրիգորյանն է։ Մյուս սոնատների խմբագիրները Խաչատրյան տրիոյի երաժիշտներն են՝ Կարեն Շահգալդյանը, Կարեն Քոչարյանը, Մաքսիմ Նովիկովը, որոնք աշխարհի ամենահեղինակավոր բեմերում տարիներ շարունակ հնչեցրել են մայստրոյի մեծ երաժշտությունը։ Եվ չշրջանցելով Բեկնազարյանի գլուխգործոցի Հոբելյանը, թանգարանը հրատարակել է նաև Պեպոյի երգը։ Այս տարի տոնում ենք Պեպո ֆիլմի ստեղծման Հոբելյանի 90-ամյակը, իսկ ինչպես հայտնի է, սա առաջին հնչյունային հայկական ֆիլմ է, որի համար երաժշտությունը ստեղծվել է նույնպես մեր մեծ մայստրոյի կողմից։ Միշտ մեծ հետաքրքրություն է առաջացնում նաև ֆիլմերի համար գրված երաժշտությունը։ Մենք որոշեցինք, որ այս Հոբելյանի առիթով կարելի է նաև հրատարակել եւ ներկայացնել Պեպոյի երգը։ Թանգարանը շարունակելու է խաչատրյանական ահռելի ժառանգության նորանոր շերտերի բացահայտումը եւ իհարկե նոր հրատարակչական նորույթներ է խոստանում արդեն հաջորդ տարում։ Նունե Ալեքսանյան, Սերյան Անտոնյան, լուրեր։